ես դերևս իմ ելույթը չէի կարող, չեմ կարող շրջանցել վերջին ամիսներին մեր հանրապետությունում իրականացված ամենագլխավոր քաղաքական առանցքային հարցին սահմանադրական բարեփոխումներին, դերևս փորձեմ դրանից էլ սկսել. 80 մինչև ապրիլյան դեպքերը, երբ խորհրդարանում արդեն նախնական քննարկումներ էին ընթանում սահմանադրությունում կատարվելու փոփոխությունների վերաբերյալ, կարծիքների փոխանակություններ, մենք հստակ արտահայտել ենք շարժում 88 կուսակցության դիրքորոշումը, այն է կիսանախագահական հանրապետություն նախագահի դերի հստակեցմամբ, իսկ ավելի ճիշտ կիսանախագահական հանրապետության նախագահական պարլամենտական տեսակը, որը նաև մեր կյանքին համահունչ, մեր անցած ճանապարհին նաև համահունչ էր։ Ապրիլյան դեպքերը նախնական քննարկումներում ճիշտ է, քաղաքական ուժերի մեծ ամասնությունը հակված էր դեպի խորհրդարանական համակարգ, սակայն ապրիլյան դեպքերի ինչ-որ սղագրումներ մտցրեցին նրանց կարծիքներում, չգիտեմ ոնց ասեմ, կարծիքներում կամ ամեն դեպքում հետագա ընթացքը տարի տարու կես և գուցե ու ավելին ընթացքը այնքան էլ թափանցիկ չի եղել, հատկապես քաղաքական որոշումների ընտրության հարցում, դրա համար առաջացել են ընթացքում որոշ հարցադրումներ, առկային որոշ հարցեր, որոնք առ այսօր պատասխանները համենայնդեպս ես ինձ համար չունեմ, որևէ մեկը հատկապես սահմանադրագետներից, մասնագետներից, իրավաբաններից որևէ հոդաբաշխ խոսքով միջևերջ չմեկնաբանել, չտվել դրա պատասխանները։ Խոսքը վերաբերվում է հատկապես արկանխելով նաև լրատվական աշխարհի ներկայացուցիչների հարցադրումները գործող նախագահի հետագա պաշտոնավարման ժամանակահատվածին, հարց, որ գոյություն ունեցել սրանից նաև 10-12 տարի առաջ։ Երկրորդ նախագահի պաշտոնավարման ժամանակահատվածում առաջի սահմանադրությունից հետո պատգամավորների դահլիճում նստած են պատգամավորներ, որոնք եղել են ՎԿ-ն այն ժամանակվա քննարկումներին, որ չնայած քննարկումները ընթացել են բավականի կոշտ դիմակայության պայմաններում, ի տարբերություն այսօրվա քաղաքականության այս մշակույթի, համենայնդեպս եթե հարցը այն ժամանակ կյանքի իրավունք ուներ, հետևաբար և հիմա էլ ունի, հետագայում և առավել ևս կարծում եմ կյանքը դա ավելի պարզ ցույց կտա։